Բարի երեկո, սիրելի բարեկամներ, բարի երեկո, սիրելի հարազատներ, ընկերներ, ուրախությամբ ողջունում ենք բոլորիդ այս հրաշալի վիլա ռեստորանային համալիրում, որտեղ համախմբվել են մարդիկ, որոնք այսօր ամենից ուրախն են, մարդիկ, որոնք այսօր ամենից երջանիկն են, մարդիկ, որոնք այսօրվանից սկսած ձևավորում են նոր հարազատություն ու նոր բարեկամություն, և իհարկե մենք բոլորս այդ գեղեցիկ արարողության անմիջական մասնակիցներն ենք։ Եվ իհարկե երեկոն սկսելու ամենաառաջին նախապայմանը գիտեք որն է։ Բարձր ու ջերմ ծափահարությունները մեկս մյուսին այս երեկոն էլ ավելի տրամադրությամբ լցնելու համար։ Շնորհակալություն, վստահ եմ, որ երեկոյի ընթացքում ավելի ակտիվ ենք լինելու, ավելի աշխույժ ենք լինելու։ Բնականաբար պարահրապարակը դատարկ չենք թողնելու, քանի որ այսօր իսկապես տոն է երկու ընտանիքների համար, որտեղ համախմբվել են հարազատներ, բարեկամներ, ընկերներ, ովքեր եկել են ի սրտե իրենց ուրախությունը կիսելու իրենց հարազատ մարդկանց հետ։ Եվ այսպես տոնն ու տոնական տրամադրությունն ապահովված է, սիրելի ներկաներ ու հյուրեր, և այս պահին պետք է ներկայացնենք այն մարդկանց, ովքեր այսօրվա կայացմանը երկար են սպասել, մարդկանց, ովքեր այսօր հուզված են, բայց իրենց հուզմունքում պարփակված է այնքան մեծ ու նվիրական սեր հանդեպ իրենց զավակները, որն անպատկերացնելի է նկարագրել։ Եվ այսպես բարձր ու ջերմ ծափահարություններով ողջունենք մեր նորապեսայի ռազմիկի ծնողներին Վարդան և Սուսաննա Այվազյաններ։ Նույն տեմպով, նույն ոգևորվածությամբ մեր նորահարսիկի, Լուսինեի մայրիկին, Ջուլիետա Հարությունյանին բարձր ծափահարություն։ Դե ինչ, ներկայացրեցինք մեր այսօրվա գլխավոր իրադարձության գլխավոր հերոսների ծնողներին, հերթն է ներկայացնելու այն մարդկանց, ովքեր իրենց պատվավոր տեղը կզբաղեցնեն ահա այս հրաշալի ու շքեղ սեղանի շուրջ։ Եվ այսպես, էլ ինչ հայկական ավանդական հարսանյաց հանդիսություն առանց նրա ներկայության, առանց նրա մասնակցության, ում անվանում ենք Քավոր, ու նրա դերն ու նշանակությունը մեզանում հայկական հարսանիքներին չափազանց կարևոր է։ Եվ այսպես դիմավորում ենք մեր այսօրվա Քավորին ու Քավոր տիկնոջը, Աշոտ և Գայանե Մարտիրոսյաններ։ Հարությունների տեղատարապը թող այս պարահրապարակ բերի մեր այսօրվա ամենաերիտասարդ, ամենաակտիվ վստահ եմ զույգին, ովքեր կոչվում են Ազապ և հարսնակույց Կարեն և Անի։ Մեկը հունիսի 2015 թվական ամսաթիվ, որը խորհրդանշական է նրանց համար, ամառային գեղեցիկ օր, որը հիշվելու է ողջ կյանքի ընթացքում, իհարկե ուղեկցելու ջեր պահերով, որը այս պահին մենք կարողանալու ենք տրամադրել ու փոխանցել նրանց։ Եվ այսպես դիմավորում ենք այն մարդկանց, ովքեր այսօր Աստծո առջև տվեցին ամենակարևոր խոստումը՝ լինելու Տեր ու հնազանդ, և ամենակարևորը՝ սիրելու ողջ կյանքի ընթացքում։ Եվ այսպես ջերմությամբ, ծափահարություններով դիմավորում ենք մեր այսօրվա հրաշալի զույգին, Ռազմիկ և Լուսինե։ Այս հրաշալի երեկոն իր ընթացքի մեջ է, սիրելի բարեկամներ, և ես այս պահին պարզապես չեմ կարող իմ հիացմունքը չարտահայտել այսօրվա մեր հրաշալի զույգի հանդեպ, որոնք տեսեք որքան ջերմ են, որքան միասնական են այսօր, և սիրելի Ռազմիկ և Լուսինե, խնդրեմ տեսեք, թե ինչպես են ծափահարում ձեզ այստեղ ներկա ձեր հյուրերը, ձեր բարեկամները։ Նրանք անձամբ ինձ խոստացել են երեկոյի ընթացքում լինել ավելի ակտիվ, պարահրապարակը դատարկ չեն թողնելու, այնպես որ պատրաստ եղեք մինչ ուշ գիշեր պարելու, ուրախանալու։ Եվ երբ թերթում ես այս հրաշալի զույգի միասնության պատմությունը, զգում ես, որ որոշակի հետաքրքիր զուգադիպություններ ու գեղեցիկ պատմություններ կան նրանց միասնության ու սիրո այս գեղեցիկ պատմության մեջ։ Կարճ անդրադարձ, որից նաև ձեզ պարզ կլինի,
Սիրելի ներկաներ, դեռևս 6 տարի առաջ Երևանի պետական համալսարանի փիլիսոփայության բաժինը բազում երիտասարդների հետ միասին իր հարկի տակ ընդունեց նաև այսօրվա մեր այս գեղեցիկ զույգին, որոնք ծանոթանալով և միասին որոշակի ուղի անցնելով հասկացան, որ միայն ուսումը չէ, որ կապող օղակ կարող է հանդիսանալ նրանց համար։ Հասկացան, սիրեցին, ապրեցին այդ գերագույն զգացողությունը և իհարկե այսօր արդեն մեր այստեղ համախմբման առիթն են դարձել։ Եվ իհարկե իրենց զգացմունքները արձանագրեցին այսպես նշանադրությամբ նույն այսօրը, հունիսի 21-ին, բայց 2014 թվականին։ Յուրաքանչյուր սիրող զույգի պատմության մեջ բնականաբար լինում են զուգադիպություններ, նշաններ վերևից, ու եթե նույնիսկ չլինես սնահավատ, մեկ է, ինչ որ ձևով որոշակի զուգադիպություններ ու նշաններ լինում են, որոնց պետք է փորձես կյանքի ընթացքում հավատալ և հետևողական լինել։ Եվ այսպես խորհրդավոր դարձավ նաև նրանց ամուսնության օրինական գրանցման, այսինքն ԶԱԳՍ-ի գրանցման արարողության օրը, և այսպես 25/05/2015 թվական Քանաքեռ Զեյթունի քաղաքացիական ակտերի գրանցման բաժնում գրանցվեց թվով ուշադրություն 150-րդ ամուսնական զույգը, որպես Ռազմիկ և Լուսին է, կարելի է ծափահարել, չէ՞, այդ խորհրդանշական հետաքրքիր պատմությանը։ Եվ իհարկե այս ամենի տրամաբանական շարունակությունն այսօր է արդեն 21/05/2015 թվական Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցի, որտեղ Աստծո օրնությամբ խորհրդով ողջ կյանքի ընթացքում իրար սիրելու և համատեղ ճանապարհ անցնելու երդում տվեցին նրանք, ովքեր այսօր իրենց անսահման սերն են տարածել այս հրաշալի սրահում։ Այս գեղեցիկ կարճ պատմությունը կուզեմ ամփոփել նաև էկրանի միջոցով, որտեղ յուրաքանչյուրդ կտեսնեք ձեզ համար հետաքրքիր լուսանկարներ, կվերապրեք որոշակի պահեր, կհիշեք, խնդրեմ ուշադրություն էկրանին, վստահ եմ, որ դուր կգա ձեզ այն ամենը, ինչ պատրաստել ենք ձեզ համար։ Ահա, այսպես են պարում ուրախանում իսկական հայկական ավանդական հարսանյաց հանդիսությանը, ծափ բոլոր պարողներին, հատկապես մեր Ռազմիկին ու Լուսինեին այսպիսի ակտիվություն ցուցաբերելու համար։ Ես նշեմ, որ սա հարսի պարը չէր ամենևին, սա պարզապես ընթացիկ գեղեցիկ պարն էր, հարսի պարը դեռ առջևում է։ Շարունակում ենք, շարունակելով այս պահին, սիրելի ներկաներ, ուզում եմ մեծ սրտով ու մեծ հարգանքով բաժակ բարձրացնենք այն մարդկանց համար, ովքեր մեր զույգի կայացման ու դասյարակման գործում ունեցել են բավական մեծ ու նշանակալի դերակատարում։ Այն մարդկանց համար, ովքեր այսօր չափազանց հուզված են, բայց շատ երջանիկ, քանի որ տեսնում են իրենց գեղեցիկ զավակներին այստեղ երջանիկ նստած այս հրաշալի սեղանի շուրջ։ Բաժակ բարձրացնենք այն մարդկանց համար, ովքեր մեծացրել, կրթել ու մեր երկրի, մեր ազգի համար դասերակել են այսպիսի հրաշալի զավակներ։ Մեր հարգելի զույգի, Ռազմիկի և Լուսինեի ծնողների համար բաժակ բարձրացնելով պետք է իմ հիացմունքը հայտնեմ ձեզ այսպիսի հրաշք զավակներ մեծացնելու, այսպիսի հրաշք ընկեր, լավ մարդիկ մեծացնելու համար մեր երկրի ու մեր ազգի համար, որոնք օրինակելի ժառանգորդն են մեր հրաշալի հայ ժողովրդի, հայ երկրի, և վաղն արդեն իրենց զավակները լինելու են օրինակելի հայ ընտանիքի ներկայացուցիչներ։ Հարգելի Վարդանը և Սուսաննա, ձեզ համար բաժակ բարձրացնելով ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այսպիսի հրաշք տղայի համար, մաղթել ձեզ քաջ առողջություն, երկար ու ձիգ տարիների առողջ կյանք, վայելելու արդեն ձեր թորնիկների ներկայությունը, նրանց հաջողությունները։ Ձեզ համար բաժակ բարձրացնելով իհարկե պետք է շնորհակալություն հայտնեմ նաև այս գեղեցիկ օրվա, այս գեղեցիկ երեկոյի համար։ Բաժակ բարձրացնելով մեր հրաշալի զույգի ծնողների համար պետք է հիշենք իհարկե նաև մեր հրաշալի Հարսիկի Լուսինեի հայրիկին Գրիգորին, ով այսօր հավերժի ճամփորդն է, բայց վստահ ենք, որ տեսնում է և ուրախանում իր աղջկա երջանկությամբ։ Հարգելի տիկին Ջուլետա ջան, ձեզ համար բաժակ բարձրացնելով ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր օրինակելի տեսակի համար, որը փոխանցվել է ձեր աղջկան և հետո արդեն փոխանցվելու է սերուններին, ինչը մեր երկրի համար իսկապես շատ հարկավոր է, նման օրինակելի զավակներ ունենալ ու ժառանգորդներ ունենալ։ Այսպիսով, սիրելի ներկաներ, բաժակ բարձրացնենք երկու ծնողների համար, մաղթենք ամենակարևոր առողջություն, մեր սրտի ամենամեծ ցանկությունները, և իհարկե այս գեղեցիկ երաժշտության ներքո դուք էլ կարող եք մոտենալ նրանց, շնորհավորել այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, և իհարկե ձեր սրտի բարեմաղթանքի խոսքը ասել նրանց։ Մենք շարունակում ենք։
Յուրաքանչյուր հայկական ընտանիքի արժեհամակարգի եւ ավանդույթների պահպանման գործում իրենց մեծ դերակատարումն ունեն այն հրաշք էակները, որոնք արժանի են մեծ արանքի ու գնահատանքի։ Խոսքը ստատիկների ու պապիկների մասին է։ Այն մարդկանց, ովքեր յուրաքանչյուր երեխայի ծնունդով անկեղծ ուրախանում են, լցվում սպասումներով, ապագայի հույսեր կապում եւ իհարկե սպասում ամենակարևորը այսօրվան, որպեսզի տեսնեն նրանց երջանիկ եւ արդեն նոր ընտանիքի կազմավորման այս նախաշեմին իրենց բարի մաղթանքն ու իրենց օրինակի խոսքը փոխանցեն իրենց թորնիկներին։ Սիրելի ներկաներ, այս պահին առաջարկում եմ բաժակ բարձրացնենք սիրով մեր այսօրվա հրաշալի զույգի տատիկ պապիկների համար։ Հավեր շիշատակ նրանց, ովքեր այսօր մեզ հետ չեն, բայց վստահ ենք, որ երկրային կյանքից տեսնում և ուրախանում են իրենց թորնիկների այս միասնությամբ։ Բաժակ բարձրացնենք այստեղ ներկա Գրիշա պապիկի և Անժելա տատիկի համար, ովքեր ժամանել են Բաթումից ու այսօր իրենց լեցուն կյանքով ներկա են գտնվում իրենց այս հրաշալի թորնիկների միավորման այս արարողությանը։ Մեր բոլոր տատիկ պապիկների համար, առանձնահատուկ Գրիշա պապիկի և Անժելա տատիկի համար, խնդրեմ գեղեցիկ երաժշտական կատարում նրանց համար։ Շնորհակալություն Նարեկ և Ռիփսիմե, ևս մեկ անգամ ծափահարություններ։ Իհարկե առաջին մեկնարկային երգի այս գեղեցիկ կատարման համար մեր շնորհակալությունը նաև հրաշալի փայլուն երգչուհի Յանուշի Կալավերդյան։ ԵՒս մեկ անգամ այսօր ծափահարությունները չենք խնայում, փորձենք ամեն ինչ անել, որպեսզի երեկոն հրաշալի անցնի։ Նարեկ, կարող եք իհարկե զբաղեցնել ձեր տեղը, փոքրիկներն էլ կարող են զբաղեցնել իր տեղը։ Լավ է դրամատրությունը, սիրելի հյուրեր։ Լավ է, չէ՞, դրամատրությունը, ես տեսնում եմ, որ բազում երիտասարդներ, տարբեր տարիքի երիտասարդներ այստեղ ներկա են։ Նարեկ ջան, լավ է դրամատրությունը, այսօր հրաշալի գեղեցիկ օր ենք ունենալու, երեկո ենք անցկացնելու բոլորս միասին։ Մեր երեկոն կարելի ասել, որ մեկնարկված է, ես ուզում եմ մեր երեկոյի այսպես գեղեցիկ երաժշտական տրամադրության համար շնորհակալություն հայտնել Լաթար ռեստորանային համալիրի երաժշտախմբին, նրանք վերևում են գտնվում և անելու են ամեն բան, որպեսզի մեր երեկոն բարձր տրամադրությամբ լավ պարային ռիթմերով ընթանա։ Դե իհարկե ես էլ Արտավազդ Ամիրյանն եմ այս երեկոյի հանդիսավարը, կփորձեմ երեկոյի ընթացքում ներկայացնել այն ամեն ինչ, նախապատրաստել ենք ձեզ համար ես, Նարեկը, Ռիփսիմեն և այն մարդիկ, ովքեր ներգրավվածություն ունեն այս գեղեցիկ երեկոյի կազմակերպման գործում։ Բարձր տրամադրություն ևս մեկ անգամ ձեզ, մեզ բոլորիս թող փոխանցի այս տրամադրությունը և ինչպես յուրաքանչյուր հայկական ավանդական հարսանյաց հանդիսությանը միմյանց առաջինը լի բաժակներով ասում ենք բարով ենք տեսել, բարի ենք եկել այս գեղեցիկ սրա և բարձր տրամադրություն մեզ բոլորիս։ Բաժակ բարձրացնենք, միմյանց ասենք բարով ենք տեսել, սիրելի հյուրեր, բարով տեսել։ Եվ մեր երեկոն ևս կայացած է, կարծում եմ, որովհետև մարդկանց մեր հյուրերի այստեղ ներկա հյուրերի բոլորի տրամադրությունը շատ բարձր է և մենք ընդունված է սովորաբար հայկական հարսանիքների ժամանակ, ավանդական հարսանիքների ժամանակ հյուրերին դիմավորել և մատուցել ամենատարբեր կերակրատեսակները, ճաշատեսակները լի առած սեղաններով, այսպես մեծ խանդավառությամբ և ուրախություն կազմակերպել, բայց կա մի կերակրատեսակ մեր հայկական խոհանոցում, որը մենք սիրում ենք առանձնակի ուշադրությամբ դիմավորել։ Առանձնակի ուշադրություն ենք դարձնում և հաճախակի այդ ամենը ուղեկցվում է գեղեցիկ բեմականացումներով, պարային բեմադրություններով, որը բացառություն չէ նաև այստեղ։ Եվ ես այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել ամենահամեղ հայկական ավանդական խորովածի մուտքը այս սրա, որը էլ ավելի կգեղեցկացնի մեր երեկոն։ Դիմավորում ենք Profart պարային համույթ, որը ներկայացնում է շատ հետաքրքիր խորովածի բեմականացում, որից հետո իհարկե արդեն կմատուցվի հայկական ամենահամեղ խորովածը։ Եվ այսպես շարունակում ենք ու ուզում եմ նշել, որ սիրո ուժն է, որ տալիս է մեզ բոլորիս թևեր ապրելու ու արարելու համար։ Միայն սիրո առկայության դեպքում է կազմավորվում ու միավորվում ընտանիքը և հենց այդ ամուր սիրո արդյունքն է, որ մենք այսօր այստեղ ենք այս հրաշալի
սրահում եւ ականատեսնենք այս գեղեցիկ զույգի նոր ընտանիքի կազմավորմանը, միավորմանը, ինչը շատ կարեւոր է եւ հենց այսպիսի ընտանիքներն են, որ վաղը արդեն սերունդների միջոցով շարունակողն ու պահպանողն են լինելու հայի տեսակի, հայ ընտանիքի դիմանկարի շարունակման։ Սիրելի հյուրեր, բարեկամներ, մի պահ թերթելով մեր այսօրվա զույգի, Նարեկի եւ Ռիփսիմեի անցած ուղին, նրանց միասնության եւ կազմավորման ուղին, կարող եմ ասել, որ այս կյանքում ոչ մի հանդիպում, ոչ մի միավորում պատահական եւ հենց այնպես չի լինում։ Եվ հենց այնպես չէր, նաեւ պատահական չէր, որ Նարեկը 4 տարեկանում Հայաստանից բացակայելուց հետո արդեն ուսում ստացած, կայացած, հետ է վերադառնում Հայաստան, 2011 թվականին հայրենիքի կանչով գալիս է Հայաստան, որպիսի արդեն ընտելանա Հայաստանի կյանքին, փորձում է ձեռք բերել նոր ընկերներ, նոր միջավայր, ձևավորում իր համար իր գեղեցիկ շրջապատը եւ ամենակարևորը սովորում հայերեն գրել, կարդալ, տառերը սովորում եւ այդ ամենը տևում է շուրջ 1 տարի, ճիշտ եմ ասում, Նարեկ, արդեն կարողանում ես գրել, կարդալ հայերեն, հրաշալի է։ Այսպես անցնում են տարիներ եւ արդեն 2015 թվականին, երբ Ռիփսիմեն սովորում էր Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի մարքեթինգ եւ բիզնես ֆակուլտետում, հենց այդ նույն համալսարան աշխատանքի բերումով այցելում է Նարեկը եւ շատ պատահական հանդիպում այն մարդուն, ով ընդամենը 1 օրում կարողացավ փոխել նրա կյանքը, այն մարդուն, ով կարողացավ յուրաքանչյուր ամսվա 18-րդ օրը դարձնել նրանց համար տոն հետաքրքիր անակնկալներով ու գեղեցիկ իրադարձություններով։ Անակնկալների սիրահար Նարեկը, ի դեպ ասեմ, շատ պատահական օրերից մի օր շատ կարևոր հայտարարություն է անում, բայց ոչ պատահական, այսինքն անում է իր ամենակարևոր քայլը, ամուսնության առաջարկն է անում Ռիփսիմեին։ Սիրելի ներկաներ, հարազատներ, բարեկամներ, ես այս պահին առաջարկում եմ բաժակ բարձրացնենք, խմենք այսօրվա մեր այս հրաշալի զույգի կենացը, ամենագեղեցիկ, ամենաներդաշնակ զույգի կենացը, ովքեր զարդարում են այս մեր սրահը, այն մարդկանց, ովքեր այսօր կարողացան բոլորիս համախմբել այստեղ, կարողացան մեր Քավորին ու իր ընտանիքին Մոսկվայից հրավիրել այստեղ, իրենց ընկերներին, ովքեր եկել են Ռուսաստանի Դաշնությունից, գան այստեղ այս գեղեցիկ արարողությանը մասնակից դառնան։ Շնորհավորենք եւ մաղթենք մեր սրտի ամենամեծ ու նվիրական ցանկությունները։ Սեր եւ սիրո արդյունքում ձևավորված այն հաստատակամություն ու կյանքը այսօրվանից սկսած արդեն միասնական ու համատեղ աչքերով նայելու ու գնահատելու կարողություն։ Ես սրտան շնորհավորում եմ ձեզ, իսկապես շատ գեղեցիկ, շատ ներդաշնակ զույգ եք։ Մենք առիթ ունեցանք մի քանի անգամ շփվել, զրուցել եւ ծանոթանալ ձեզ հետ, ձեր ընտանիքի հետ։ Ես կարող եմ ասել շնորհակալություն նաեւ ձեր ծնողներին, այսպիսի հրաշալի զավակներ, երեխաներ մեր ազգին մեծացնելու համար։ Ծափահարություններ մեր զույգին եւ վստահ եմ, որ այստեղ ներկա մեր հյուրերից յուրաքանչյուրը իր սրտի, իր ջերմության ու բարեմաղթանքի խոսքը ուզում է ասել մեր զույգին, այնպես որ լի բաժակներով, Նարեկ ջան, Ռիփսիմե ջան, ես առաջարկում եմ, շրջեք, մոտենակ հյուրերից յուրաքանչյուրին, ստանաք նրանց ջերմության ու բարեմաղթանքի խոսքերը, ինչը չափազանց կարևոր է լինելու ձեզ այսօր ձեր նոր ընտանիքի կազմավորման նախաշեմին։ Սկսենք իհարկե Քավորից, Քավոր տիկնոջից, Ազաբից ու Հարսնաքրոջից, շնորհավորենք մեր լավագույն բարեմաղթանքներն, ասենք մեր այսօրվա ամենաներդաշնակ զույգին։ Գեղեցիկ երաշխության ներքո բնականաբար զույգը նաև կմոտենա ձեզ յուրաքանչյուրիդ, կարող եք իհարկե դուք ինքներդ եւս շնորհավորել նրանց։ Բարի երեկո, սիրելի հյուրեր, բարի գալուստ Ռենեսանս ռեստորանային համալիր։ Այսօր Ռենեսանս ռեստորանային համալիրում տոնական տրամադրություն է, տոնական տրամադրություն է նաև հայաստանաբնակ հրաշալի երկու ընտանիքներում, ովքեր այսօր այստեղ իրենց շուրջն են համախմբել այսքան մեծ բազմություն հարազատների, բարեկամների, ընկերների, ովքեր պատրաստ են անկեղծ մեծ սրտով ուրախանալու, շնորհավորելու միմյանց, շնորհավորանքը միմյանց հետ կիսելու եւ իհարկե մեր երեկոյի ամենաառաջին, ամենակարևոր նախապայմանը, սիրելի հյուրեր, դա ամենակարևոր բարձր ու ջերմ նախնական ծափահարություններն են մեկս մյուսին այս երեկոյի կապակցությամբ։ Ես վստահ եմ, որ երեկոն բարձր տրամադրությամբ է անցնելու, ջերմությամբ է անցնելու, ծափահարություններով հարուստ է անցնելու, քանի որ այսօր գեղեցիկ, շատ հրաշալի մի զույգի պսակադրության հանդիսավոր արարողությունը տեղի ունեցավ։ Այս պահին արդեն Ռենեսանս ռեստորանային համալիրում նրանց
Քեֆ ուրախությունն է, որ իր մասնակից են միայն հարազատներ, բարեկամներ, ընկերներ 400 հոգի։ Պատկերացնեք 400 հոգի միայն հարազատ բարեկամներ, դա արդեն մեծ թիվ է։ Մենք էլ բնականաբար հայկական ավանդույթի համաձայն 1 ժամ ուշացումով սկսեցինք մեր միջոցառումը, բայց կարծում եմ 1 ժամ, 2 ժամ ուշ կավարտենք մեր հանդիսությունը, այնպես որ բարձր ծափահարություններով, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել այն մարդկանց, ովքեր մեր զույգի կայացման, կրթման, դասյարակման գործում ունեցել են շատ մեծ կարևոր նշանակալի դերակատարում։ Մեր Արթուրի ծնողներին Համլետ և Հասմիկ Ստեփանյաններ բարձր ծափահարություններ նրանց։ Նույնքան ջերմագին ծափահարություններ մեր նորահարսիկի Այդայի հայրիկին Գագիկ Թովմասյան։ Բարի երեկո, բարձր տրամադրություն ձեզ ևս, մեզ բոլորիս բարձր տրամադրություն։ Վստահ եմ, որ ձեր տրամադրությունից կախված է լինելու նաև այսօրվա մեր ներկա հյուրերի տրամադրությունը, այնպես որ մենք շարժվում ենք առաջ և կարծում եմ արդեն պահն է ներկայացնելու այն մարդկանց, ովքեր իրենց հանդիսավոր և պատվավոր տեղը կզբաղեցնեն ահա այս շքեղ սեղանի շուրջ։ Եվ առաջինը բնականաբար պետք է ներկայացնենք այն մարդուն, ով իր ուսերին է վերցրել շատ մեծ պատասխանատվություն, լինելու այս ընտանիքի քավորը, մեր ծափահարությունները, մեր քավորին և քավոր տիկնոջը, Դավիթ և Ռուզաննա Հարությունյաններ, դիմավորում ենք։ Առանց քեզ քեֆը ուրախ չի լինի, կանչեք շուտ, կանչեք քավոր ճանարի, առանց քեզ մեկը ոչ ոք չի պարի, մի հատ շուտ, կանչեք քավոր ճանարի, առանց քեզ քեֆը ուրախ չի լինի։ Այո, առանց քավորի ոչ մի հարսանյաց հանդիսություն ուրախ չի անցնում, մեր քավորը տեսնում եք լավ դրամադրությամբ արդեն եկավ և իր տեղ մեզ զբաղեցնում այս սեղանի շուրջ, խնդրեմ համեցեք, նայելով այսպես իմ շուրջը, տեսնելով տարբեր տարիքի երիտասարդ սերնդի ներկայացիչների, ես վստահ եմ, որ երեկոյի ընթացքում ակտիվություն ենք ցուցաբերելու, նաև պարահրապարակում, բայց մեր երեկոյի ընթացքում կա մի զույգ, ով ավելի ակտիվ է լինելու, ներգրավելու է բոլորին պարահրապարակ, ներքաշելու է այս տրամադրությանը և այդպես շարունակ մինչ ուշ գիշեր։ Մեր Ազաբին ու Հարսնաքրոջը դիմավորում ենք, Դավիթ և Աստղիկ։ Եվ այսպես, կարծես թե մեր այս կարևորագույն սեղանը կամաց-կամաց համալրվում է մարդկանցով, ովքեր այսօր և այսու հետ մեր զույգի կյանքում ունենալու են չափազանց նշանակություն, կարևոր նշանակություն են ունենալու իրենց խորհուրդներով, իրենց բարի կամեցողությամբ, իրենց դրսևորումներով, այն զույգի, ով այսօր իրականացրեց իրենց կյանքի ամենակարևոր իրադարձությունը։ Մենք կարող ենք արդեն սիրով դիմավորել մեր այսօրվա հրաշալի զույգին, ովքեր պատրաստ են արդեն կարծես թե իրենց մուտքին, ես սիրով ուզում եմ խնդրել, որպեսզի մեր հյուրերը մի պահ ոտքի կանգնեն և մեր ջերմությունը, մեր սերը, մեր նվիրումը բարձր ծափահարություններով ուղենք դեպի այս կողմ և վերևից տեսնենք, թե ինչպես է այս զույգը, ով այսօր իրականացրեց իրենց կյանքի ամենակարևոր իրադարձությունը, պսակադրության արարողությունը, ինչպես է իր մուտքը իրականացնում այստեղ։ Մեր բարձր ծափահարություններով դիմավորում ենք Արթուր և Այդա։ Ջերմություն, սեր ու մեր նվիրումը այս ծափահարությունների տեսքով տոհաստի ձեզ։ Արթուր և Այդա, ավելի բարձր ծափահարություններ համեցեք այստեղ։ Ես Արտավազդ Ամիրյանն եմ այս երեկոյի հանդիսավարը, կփորձեմ երեկոյի ընթացքում ներկայացնել այն ամենը, ինչ ծրագրավորել ենք մենք միասին, իհարկե Տիգրանի հետ միասին, Տիգրանին դեռ կանդրադառնանք, ինքը կազմակերպիչն է միջոցառման։ Այս միջոցառումից հետո վստահված է Տիգրանին Եվրատեսիլ 2017-ը կազմակերպել, այնպես որ
Ջանջա, պատրաստվի։ Իսկ իհարկե մեր երաժշտական մասը, երաժշտական հատվածն ապահովելու է լավագույն ռեստորանային համալիրի, Ռենեսանս ռեստորանային համալիրի երաժշտախումբը բարձրունքում են, նրանք բարձր ծափահարություններ մեր երաժիշտներին։ Դե ինչ յուրաքանչյուր հարսանյաց հանդիսություն, ինչպես հայկական ավանդական հարսանյաց հանդիսություն, սկսվում է առաջին գեղեցիկ կենացով, որը իրար բարի տեսության կենացն է։ Ես առաջարկում եմ լի բաժակներով միմյանց ասենք բարով ենք տեսել, բարի ենք եկել այս գեղեցիկ սրա և բարի ժամանց մեզ բոլորիս։ Սիրելի հյուրեր, բարով տեսանք։ Հայկական ընտանիքները աշխարհի մյուս ընտանիքներից տարբերվում են իրենց ավանդույթներով, սովորույթներով, հարգանքի մոտեցումներով։ Հայկական հարսանիքների ժամանակ իհարկե ներկա են լինում զույգի ամենամտերիմ, հարազատ, բարեկամները, ընկերները, բայց կա մի ընտանիք, որը իր ուսերին է վերցնում այն մեծ պատասխանատվությունը, այն է լինելու այս ընտանիքի քավորը, կոչում, որը մենք երբեք պատահական չենք ընտրում, կոչում, որը շատ պարտավորեցնող է, բայց դրա հետ միաժամանակ նաև շատ հաճելի կոչում է։ Քավորի ընտանիքը այն օրինակելի մոդելն է, որը ուղեկցում է մեր զույգին ողջ կյանքի ընթացքում, տալով ճիշտ խորհուրդներ, արդարացի մոտեցումներ, միշտ լինում նրանց կողքին, ինչպես այսօր գլխավորում եք այս սեղանը։ Ես առաջարկում եմ խմենք մեր հարգարժան քավորի կենացը, մեր քավորի ընտանիքի կենացը, օրինակելի ընտանիքի կենացը, իր տիկնոջ կենացը և իհարկե հրաշալի փոքրիկների, դուստրերի կենացը, ովքեր այսօր այստեղ կարծես թե ներկա են և իրենց ուրախությունն են կիսում մեզ հետ։ Սիրելի հյուրեր, սիրելի բարեկամներ, առաջարկում եմ քավորի կենացը, որը մեր հարգարժան Արթուրի լավագույն մտերիմ ընկերներից է վաղեմի և վստահ ենք, որ այսօրվանից սկսած արդեն ձեր բարեկամությունն ու հարազատությունն ավելի մեծ հիմքերի վրա է դրվելու։ Հարգարժան Քավոր ջան, Քավոր կին ջան, ձեր կենացը, ձեր ընտանիքի կենացը միշտ ուղեկցեք մեր զույգին, միշտ գլխավորեք նման գեղեցիկ ուրախ առիթներում սեղաններ։ Մեր հարգարժան Քավորի կենացին գեղեցիկ երաժշտություն մեր երաժիշտների կողմից։ Գնացին։ Մենք շարունակում ենք և ինչպես ասացի անակնկալներ ու հետաքրքիր գեղեցիկ երաժշտական կատարումներ սպասվում են այսօր երեկոյի ընթացքում։ Մեզ է միացել շատ սիրված մի երգիչ, ով իր գեղեցիկ երգը, գեղեցիկ կատարումները այսօր նվիրում է բոլոր մայրերին, բոլոր մայրիկներին։ Ես առաջարկում եմ, կարելի է այո, կենացը խմել մեր բոլոր հայ մայրերի կենացը, այն մարդկանց կենացը, ովքեր կրթել են, ովքեր մեծացրել են հայ զինվորին, այն մայրերի կենացը, ովքեր այսօր այստեղ նստած են և իհարկե միացնենք նաև ապագա մայրիկների կենացը այս կենացին։ Եվ այս գեղեցիկ երգը մեր շատ սիրելի երգչի կողմից նվիրում ենք բոլորից, Համլետ Գևորգյան, մեր շատ սիրելի երգիչներից, լավագույն կատարողներից մեկը միացել է մեզ, շնորհակալություն։ Եվ այսպես, սիրելի ներկաներ, սիրելի հյուրեր, յուրաքանչյուրիս միջավայրը ձևավորվում է հենց մեր ապրելակերպի միջոցով։ Այդ նույն կերպ էլ իր միջավայրը ձևավորել է Արթուրը, որտեղ ներկա են տարբեր ոլորտների և բնագավառների ներկայացիչներ, բայց այսօր հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք բոլորս աշխատում ենք և աշխատանքային միջավայրում ենք ավելի շատ լինում, մեր շուրջը մեզ շրջապատում են հիմնականում աշխատանքային մեր ընկերները, այն մարդիկ, ովքեր աշխատանքային ոլորտի ներկայացիչներ են։ Նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արթուրը արդեն շուրջ 10 տարի է, ինչ դատական համակարգում է աշխատում և արդեն 1 տարի է, ինչ Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների դատարանի դատավոր է, բնականաբար այստեղ ներկա են նաև մարդիկ, ովքեր շրջապատում են նրան օրվա մեծ մասը, մարդիկ, ովքեր այսօր ներկա են և մեծ ուրախությամբ, սիրով այստեղ են եկել, որպեսզի իրենց ուրախությունը կիսեն իրենց գործընկերոջ հետ։ Ես առաջարկում եմ խմենք դատական իշխանության և նրան ներկայացուցիչների կենացը, ներկա դատավորների կենացը, ովքեր իրականացնում են արդարադատությունը, և բոլոր դատական համակարգի ներկայացուցիչների կենացը, ովքեր գործում են և աշխատում են ի նպաստ մեր երկրի ու մեր պետականության։ Դատական համակարգի բոլոր աշխատակիցներին մի հատ ծափահարություններ, այստեղ են նրանք։
Եվ այս կերացից հետո ես առաջարկում եմ, որպիսի դատական համակարգի բոլոր աշխատակիցները միահամուր ուժերով խմելուց հետո բնականաբար գան պարահրապարակ Արթուրն էլ իհարկե միանա Այդայի հետ միասին, քավորը եւս մեր դատավորների կենացը, դատական համակարգի աշխատակիցների կենացը Արթուրի, քավորի եւ մեր Ազաբի գլխավորությամբ Գեղեցիկ կատարումներ, երկ, պարային դրամադրություն, հրավիրում ենք պարահրապարակ բոլոր դատական համակարգի աշխատակիցներին։ Այդ փողկապները հանում ենք, գալիս ենք պարահրապարակ, համեցեք։ Եկեք եւ բացեք Հայաստանի Հանրապետությունը մեր համայն հայության աշխարհասփյուր հայերի ծրվազանաշենքի ձեռքբերումներ։ Որը պետք է պահել, պահպանել ու արժեքորել յուրաքանչյուրը։ Քանի որ ինչպես նշվում է ասում հայերի մեջ դերում, այնպես ինչպես ժառանգվում է հայրենական հարստությունը, դա ձեռքբերվում ամենի սերնդի եւ նրա առանձին անդամի կողմից։ Ձեռքբերվում հայերի ճանաչումով, հայրենապաշտության նրան արժանի դառնալու ձգտումով։ Դեռևս ինքը կպարտանանք մեր ձեռքերածով, պահենք ու պահպանենք այն յուրաքանչյուր տարեց տարի, ավելացնելով այդ արժեքները, դիտակցելով, որ հայոց պետականությունը մեր ազգի հպարտությունն է յուրաքանչյուր քաղաքացու երաշխավորը։ Դարերի ընթացքում մենք ձեռք ենք բերել պետություն, նվաճել պետություն, եւ այսօր ապրելով ազատ ու անկախ Հայաստանի Հանրապետությունում այն պետք է ամեն օր պահել ու պայքարել։ Սիրելի վարազդատ եւ առուս, այսօր անկախ Հայաստանի Հանրապետությունում դուք ձևավորեցիք ձեր գերեզմանքի ընտանիքը։ Ամուր պայք ձեր ընտանիքը եւ որքան ամուր լինի ձեր ընտանիքը, այնքան ամուր կլինեն նաեւ մեր երկրի սահմանները։ Սիրելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ, առաջարկում եմ այս պահին խմենք պետության ու պետականության կենացը մեր ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի, իր տիկնոջ Ռիտա Սարգսյանի եւ նրանց հրաշալի գեղեցիկ օրիակելի ընտանիքի կենացը։ Հարգելի պարոն նախագահ, ցույց տվեք նաեւ այսօրվա մեր զույգի Վարազդատի եւ Արուսի անունից շնորհակալություն հայտնել ձեզ այսօր ձեր ներկայության համար այստեղ։ Բախտել նորանոր հաջողություններ, նորանոր ձեռքբերումներ իբրև մեր ժողովրդի եւ մեր հայրենիքի։ Տիկնակերպ առնայք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի, տիկին Ռիտա Սարգսյանի կենացը։